որ մենք ունենք ճարտարապետություն ֆիքսված, ով պահեց եկեղեցին, որ մենք ունենք երաժշտություն ֆիքսված, ինչ որ ասում են ֆիքսված, որտեղ ինչ շատ բաներ կա, որոնք որ ասում են, որ այսպեսի բան ենք ունեցել, բայց այն ինչ որ մենք միջև ունենք գոնե 1700 տարեկան, ու դա ֆիքսված է, ու դա մենք կարող ենք տեսնել, ձեռք տալ, դա մեզ տվեց ով, մեր հայկական առաքելական եկեղեցին, մեր քրիստոնեությունը։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ խոնարհությամբ, մեր սրբությունը, ամեն ժողովուրդ պետք է ունենա սրբություն, հա։ Պատկերացրեք, որ եթե մի հատ օրինակով բերեմ, եթե մի հատ տարան կա, այդ տարան դատարկ կա, դեռ ինչ ասես կլուծվի։ Բայց եթե այդտեղ այդ տարայի մեջ լավ մաքուր, այսպես աղբյուրի ջուր է, էլ արդեն ոչ մի բան չի լուծվի, արդեն ինքը լիքն է, հա, այդ եմ ուզում ասել։ Զուտ ֆիզիկական, այսինքն հոգու իմաստով, զուտ ֆիզիկական օրինակ բերեցի ձեզ համար, որպեսզի դուք հասկանաք, հա։ Շատ հետաքրքիր մի հատ էլ բան ասեմ երաժշտության մասին ու առաջ անցնենք։ Երաժշտությունը միակ արվեստների մեջ, միակ արվեստն է, որ ամենահոգևորը։